Մայիսի 28-ը պարզապես տոն չէ, մեր հավերժության վկայագիրն է։ Հայաստանի Հանրապետության ծնունդը մեր դարավոր իղձն էր, որ իրականություն դարձավ 1918 թվականի մայիսյան հաղթանակների շնորհիվ։ Բաշապարան, Ղարաքիլիսա, իսկ Սարդարապատի ճակատամարտում մեր ժողովուրդն ամրագրեց պետություն, պետականություն ունենալու իր միակամությունը։ Սարդարապատում հայը հիշեց հաղթելու իր ունակությունը, թոթափվեց խեղճի զոհի իրեն պարտադրված կերպարից, հավատաց իր ուժին ու հաղթեց։ Հայաստանի Հանրապետությունն այլևս իրողություն էր։ Նորանկախ պետության առաջ ծառացած խնդիրներն անչափ շատ էին, տարատեսակ ու տարաբնույթ, և հայ ժողովուրդը, հավատալով ծանր փորձությունները հաղթահարելու, սեփական ճակատագիրը տնորինելու իր ուժին, կերտում էր Հայաստանի Հանրապետությունը։ Մայիսի 28-ը պարզապես տոն չէ, խորհրդանիշ է, պետության ու պետականության պաշտամունքի խորհրդանիշ, միասնականության կոչ ու հարատևման հավատք։ Մայիսի 28-ը Սարդարապատի հերոսներին մեր երախտագիտությունը հայտնելու, Սարդարապատյան հրաշքի ոգեկոչման ու հաղթանակով վերստին զորանալու օր է։ Տոնդ շնորհավոր, Հայաստանի Հանրապետություն։